Մտածի ուշեղը, մտածի։ Ուշեղ, մնաց 5 ժամ։ 5 ժամից պետքա ստիպված ելնես լսել Տամարայի զառանցանքները ֆիլարմոնիկի նվագակցությամբ։ Իսկ որ չգնամ, շնայց ուր չգնամ։ Չգնամ Տամարան նեղանալու է, դու դրա մասին Տիգրանը իմանա գա ասի ինչի ես նեղացրի, ասեմ լավ եմ արել, լեզվին տա չափը լախեմ, գնա հորը ասի, հերը ախրանիկներին ուղարկի գալ, գլուխս ուտեն էշնա հատակը լնեմ։ Չէ, մուշեղ, ուրիշ բան է պետք մտածել։ Ինչ անենք։ Բարև Վրաս ջան։ Բարև քուրս։ Այս բաուրը Անին։ Անին։ Տա-դա-դա-դա։ Վելի մաթար տազանգերը յունեմ անա անի, հա։ Ինչ միամիտն ես քուրս ան։ Բարև Հրաչ ջան, ո՞նց ես։ Բարև Տաթևիկ ջան, լավ, դու ո՞նց ես։ Լավ Հրաչ ջան, դու ո՞նց ես։ Լավ, Տաթևիկ ջան, դու ո՞նց ես։ Լավ Հրաչ ջան, դու ո՞նց ես։ Ով է։ Ով է։ Էս կոստումի տերը ուր է։ Հրաչ ջան, այդ կոստյումը Տաթևինն է, թե Տաթևին։ Հա։ Իմն է Հրաչ ջան։ Ուղղակի տնօրինությունը սրճարանի պարտադրել է, որ բոլորս կոստյումով ենք։ Բոլորը։ Հաստատ։ 100%։ Լավ։ Դե ուրեմն սենց ենք անում։ Դու հիմա այս կոստումը հագնում ես, ու մենք երկուսով գնում ենք ձեր սրճարան։ Ես քո տնօրենի հետ մի երկու բան ունեմ խոսել։ Լավ Հրաչ ջան, ով ես եկել, նստի սուրճ կխմեք, հետո կգնաք։ Չէ, քուրս, ժամանակ չունեմ։ Ես միջև մտնեմ մի հատ զուգարան արագի մեջ ցայվեմ հելնեմ։ Այս կոստյումը հագած ինձ սպասես։ Լավ, Տաթևիկ ջան։ Հրաչ զուգարան չմտնես։ Ինչի՞։ Որովհետև չես հասցնի, ես արագ եմ հագնվում։ Հասցնեմ։ Ես էլ եմ արագ հագնվում։ Այ հիմա ես հասկացա, թե դու ինչի չէիր ուզում, որ ես մտնեի զուգարան։ Քեզ ինչ եղավ։ Ինչը կբացատրես։ Ուզում ես սաղ աշխարհով մեկ ինձ խայտարակ անես, պատվից հետ ես խաղում։ Ուզում ես սաղ տղեկ ասեմ, որ Հրաչի քուրը տենց հա, որ Հրաչի քուրը տենց հա, հա տենց։ Հրաչ ես պատմությունը սկսել 6 ամիս առաջ, ու ես ու Տաթևը ամեն կերպ փորձում ենք քեզանից թաքցնել, բայց ես գիտեի, որ մի օր բացահայտվելու է։ Ստոպ։ Ուզում ես ասես, ես 6 ամիսա լվացք չեկար, է։ Ինչ լվացք։ Են ջակուզիի մեջի իմ բոյի լվացքը։ Ուրս մեծ աղջիկ ես, լվացքի մեքենան էլ ունես։ Ուզում ես ինձ խայտարակ անես, բա որ ընկերներիս հետ գայի ձեր տուն ու իրար հետ մտնեինք զուգարան։ Գնայես Հրաչ ջան, խոսք եմ տալիս այսօր անպայման կանեմ այդ լվացքը։ Չմոռանաս։ Կներես Տաթևիկ ջան, քո վրա չեմ խնդիր։ Նոր գնացինք։ Եվա ջան, ինչ շոր է հագել։ Կաշվից Բաչկոնովա։ Լավ, բա անունը ոնց է։ Գագաս։ Գագաս։ Զղկում։ Լավ, Եվա ջան, մենք իրար տեսանք, դե կխոսանք, հա։ Ինչ ես ուզում արա իմ քադերից։
Գագաժան, ես չգիտեի, որ Եվան էլա քո քուրը։ Նստի։ Լավ է, նոր եմ ազատվել։ Ոնց թե Տաթևն է հագել։ Համուշեղ դե հիմա տենց ստացվեց։ Հրաչը տեսավ կոստյումը, հարցրեց ումն է, Տաթևն էլ ստիպված ասեց, որ Իրանն է։ Ու որպեսզի Հրաչը հավատա, Տաթևը կոստյումը հագավ ու գնաց սրճարան։ Ինչ ասեմ։ Դե որ տենց է, ուրեմն Տաթևի ցավը տանեմ։ Տաթևին չվիրավորես, մուշե։ Բայց ես Տաթևին չեմ վիրավորում։ Ես ուղղակի ասում եմ Տաթևի ցավը տանեմ։ Դե որ տենց հա, ես էլ քո ցավը տանեմ, մուշե։ Դե գիտես չեմ հասկանում ինչա քողարկված քո ցավը տանեմի տակ։ Եվա ջան, ինչ շորա հագես։ Կաշվից Բաչկոնովա։ Լավ, բա անունը ոնց է։ Գագաս։ Գագաս։ Զղկում։ Լավ, Եվա ջան, մենք իրար տեսանք, դե կխոսանք, հա։ Ինչ ես ուզում արա իմ քարերից։ Գագաժան, ես չգիտեի, որ Եվան էլա քո քուրը։ Նստի։ Լավ է, նոր եմ ազատվել։ Դե մի ամիս չկա։ Արսեն, Եվանին տրայորնի քուրն է։ Շատ քիչ ենք իրար տենում, համարյա թաղումից թաղում, բայց նա ինենց չանես հաջորդը քո թաղման ժամանակ տենանք իրար։ Մեկ էլ մի բան, եթե հանկարծ իմացել եմ, էդ աղջկա գլխից մազա պակաս է, քո մեջքից ոտերա պակասելու։ Ինչ-որ բան կցանկանաք։ Երկու հատ մառոժնի բե։ Խնդրեմ, սա էլ ձեր պաղպաղակները։ Հարի ես քեզ ասում եմ գնա մառոժնի բեր, դու գնում պաղպաղակ ես բերում։ Լավ, հասկացա։ Խնդրեմ, սա էլ ձեր մառոժնիները։ Այս է ուրիշ բան։ Այս հրաշն ինչ անում ստեղ։ Բա ասում ես սա աշխատողները պետք է կոստյումով լնեն։ Բա այն բարմենչիկը ինչի է բաբուշկը։ Հրաչան բացի Իրանից էլի։ Ռուբաչկից բռնվել են փախներն անիմաստար։ Բարի օր։ Ուր է ձեր տնօրեն Աբերջան։ Ստեղ չի, հրաշ ջան։ Բա ուր է գնացել քաղաքից դուրս, հա։ Երկրից դուրս է գնացել, հրաշ ջան։ Ուրեմն լսի քեզ ինչ եմ ասում ապեր։ Այսօրվանից Տաթևի կպետք է կոստյում չհագնի։ Պետք է փոխանցես ձեր տնօրենին։ Եղավ արա։ Եղավ, հրաշ ջան, անպայման։ Ես ինչ է։ Էս խմած հաճախորդ է։ Բա ինչի՞ չեք տանում միտեղ թափեք։ Տաթևիկ ջան, մենեջեր աղջիկ ես։ Սենց բաներին չես թույլ տալի։ Էսի կլիենտա փախցնում։ Հրաչան հեսա արտնալա դուրս անեմ։ Սրան որ սպասես, էսի կարող է այսօր ստեղ ապրի։ Հեսա լավ, ես սրան կտանեմ կթափեմ։ Դու էլ գնա տուն այդ կոստյումը հագիցը տանի, թե չէ մարդիկ կտենան վրդ կխնդան։ Կոբրա չեմ խնդում քուրս կներես։ Գրասը։
Ոնց է միացյալ մասիվներում ճշտի արտակարգ եւ լիազոր դեսպանը։ Արա ցավը տանեմ, լավ է։ Երևանի կենտրոններում ճիշտ ապրելակերպի առաքիչ։ Ագաչան գզանգվենք ապրելս։ Որ պաշտոնական այցով մասիվները ելնես, մեզ էլ երևա։ Անպայման ապրելս, ես քանի օրը կարող է վեհա ժողովի գալ։ Աջո ապրել։ Գագազ ջան, բայց ինչ էր, ով էր։ Մեր ընկերն է։ Մեկ-մեկ բանման է բերում նեղ կյանք։ Հա, այսինքն Բերտ։ Չէ, Մերյան։ Բա լավ է, ուսին գցածին ուր տարա։ Ինչ իմանա, հրաչն է էլի։ Եվ հապատմում, թե ում որտեղ է թաղում։ Հի, կամանձի, ես ինչ ես անում ստեղ։ Գագաս, քիչ առաջ սրճարանից ինչ-որ մեկը զանգել է ֆիլհարմոնիկ ու ասել է, որ այնտեղ ռումբ կա տեղադրված։ Հետո, Էլ ինչ հետո։ Այս սրճարանում քեզանից բացի ես ուրիշ ոչ մի կասկածելի դեմք չեմ տեսնում։ պրինցիպի ես էլ չեմ տեսնում։ Բայց ես չեմ զանգել։ Գագաս, էլի ուզում ես ատկազով նստես։ Չէ, այդ ցավը տանեմ։ Նստելու թեմական նստենք, կակրաս լավ մաքուրոտ եմ շնչել։ Գագազ։ Բայց վերջը չասեցիր, ես ու Եվան կարանք շփվենք իրար հետ։ Կարակ շփվենք։ Բայց նայի մի օր տաղերքը ինձնից չհարցնան, թե քո դիակը որտեղ եմ թաղել։ Մուշեղ, Ոտամոր ջան, հեսա արագ սուրճը խմեմ ու դուրս գանք։ չէ, Մուշեղ ջան, մենք համերգին չենք գնում։ Ոնց չեն գնում։ Հա, չենք գնում, որովհետև մի աննորմալ տերորիստ զանգահարել է ֆիլհարմոնիկ եւ ասել է, որ այնտեղ ռումբ է տեղադրված։ Ու այդպես որոշեցի չգնանք։ Վայ, ես ինչ վատ բան ասեցիր Տամարա ջան։ Այս էլ տրամադրվել էի, որ գնայինք։ Տաթևիկն էլ կոստյումը բերելու է։ Ափսոս, շատ ափսոս։ Ոչինչ, Մուշեղ ջան, ոչինչ։ Մենք արվեստի պակասը ուրիշ կերպ կլրացնենք։ Ոնց։ Երբ որ վերադառնում եք գեղեցկության սրահից, ճանապարհին 2 կինոյի տոմս գնացի, այնպես որ մենք գնում ենք կինո։ Ախր ես ուղղակի ինչ կինո է։ Մոխրագույնի 50 երանգները։ Իսկ ինչ ժանրի կինո է, Տամարա ջան։ Մուշեղ ջան, ֆանտաստիկ կինո է, ֆանտաստիկ։ Մեր տոմսերը վերջին կարգում են, այնպես որ պատրաստվիր։ Դե առաջին կարգում տոմս չկար։ Լավ, ես գնամ հագնեմ, դու էլ պատրաստվիր գնա։ Ֆանտաստիկ, հա։ Այդ քո համար է ֆանտաստիկ ժանրի այդ կինոն։ Իմ համար սարսափ է։ Ոչինչ, Տամարա։ Ես գիտեմ ոնց են պաշտպանվում։ Սարսափի մեջի վամպիրներից։ Սխտորը վամպիրների դեմ է։ Կուրս բարի օր, ոնց ես։ Լավ եմ, Հրաշ ջան, դու ոնց ես։ Քաղմասում եմ, կուրս, դու ոնց ես։ Ոնց, ինչի համար ես քաղմասում։ Մարդ եմ ծեծել։ Մարմնական վնասվածք բութ գործիքով։ Այսինքն բեյսբոլի բիտայով ես ծեծել։
Չէ, քուրս, գլխով։ Դրա համար կարող եմ 2 տարի նստեմ։ Բա ինչ ես անելու հրաչ։ Չգիտեմ, ցավը տանը։ Բայց որ պապան զանգի չասես, որ ինձ բռնել են։ Խափի ասած ձերյանն եմ միջև ազատվեմ։ Հրաչ 2 տարի խափ է։ Ախ, լավ, քուրս, միլիցեք ուզում են հերոսը ձեռիցս վերցնեն, չեմ տալիս, բայց ինչքան չեմ տալիս, այնքան ավելի շատ ու պոշկ ես ցավում։ Ախ, խաբրա լիգը զանգեմ։ Ինչ ա եղել։ Հրաչին են բռնել։ Կարող 2 տարի նստել։ Թագա ժառանգ, ես դու ես։ Ասե կայոքն էի, ցավը տանեմ։ Լավ, Ռուբեն ջան։ Ցաներ չէր։ Ահա։ Ես ոնց որ գուշակում եմ, ում համար է, հա։ Կարող ես մեզ այսօր առաջարկություն անես Տաթևին։ Լավ է գուշակեցի, Ռուբեն։ Շեֆ ջան, ինձ դες մի աշկով մինա է, գիտես ես ինչ գուշակ են։ Դաժե այն ժամանակ, որ Նաստրադամուսը գուշակում էր երկրորդ համաշխարհային պատերազմի մասին, ես այսքան երեխա էի գիտեի դրա մասին։ Դե որ տենց է գուշակ ջեմդ, կարող է գուշակես Տաթևիկը ինձ կմերժի, թե չէ։ Խնդիր չունես, ցավը տանեմ։ Շեֆ ջան, 2 տարբերակ կա։ Կամ Տաթևիկը ասելու է, հա, կամ էլ մերժելու է։ Երրորդ տարբերակ չկա։ Ռուբեն ջան, սխալ գուշակեցիր։ Չի կարա Տաթևիկը ինձ մերժի։ Իսկ եթե մերժի էլ, ինչ պետքա կանեմ, ինչքան գումար պետքա կծախսեմ, որ ինքը իմը լինի։ Ես գնում եմ իմ սենյակ, որ Տաթևիկը գա, կկանչես եղավ։ Սրանն է, որ ուզում եմ Տաթևիկի սիրտը փողով առնի։ Կարող եք գիտես մսի պասաժ լսեք, յարա։ Մի քիչ էլ թոքու ջիգեր չկտրտենք հետ է։ Ասա։ Որ ինգերոս հետ եմ, մոտիս փողը չի երիք ասում, էլի հաշվի փագեմ։ Կլինի սկոտիս թողեմ մոտդ, ինգերոս ճանապարհեմ, հետո գնամ տուն փողի մյուս կեսն եմ գտնում։ Կլինի։ Ալո, Զղկում, հա գագաս ջան, դու ոնց ես։ այդ կախվածա քո պատասխանից, Արսեն։ Այսինքն Այսինքն ես քեզ հիմա պիտի հարց տամ, ու այդ հարցին տված քո պատասխանից է կախված, թե ոնց եմ։ Ուշադրություն։ Իսկ այժմ հարցը։ Երիտասարդը, ով հանդիսանում է իմ ընկերը, բուտ գործիքով մարմնական վնասվածքներ է հասցրել ոմն քաղաքացուն ու դիմել փախուստի։ Ոստիկանների ձեռնարկած օպերատիվ միջոցառումների շնորհիվ կասկածյալը բուտ իմ ընկերը բերման է ենթարկվել մոտակա ոստիկանության բաժանմունք։ Ացիպեր վապրոսը։ Կարում ենք մի բան անենք, մեր աղբորը ազատենք։ Բայց գագաս ջան, ես չեմ կարող ազատեմ։ Դու չես կարա, բայց պապայի տնկերները կարան։ Ինչ ունենք, տոնիկ կխմես, ջան։ Հյուրասիրում ես։ Ես կհյուրասիրեմ։ Եթե դեմ չես։ Իհարկե դեմ չեմ։ Իսկ ո՞նց ես նախընտրում տոնիկը։ Նկատի ունեմ ստեղ, թե Ծաղկաձորում։ Իսկ վաղ երեկոն հետ կգանք։ Իհարկե։ Ուշադիր գտնես։ Լույս շեֆ ինչ ես նայում։ Սաղ յուբկեքը բռնում է։ Այդ պրապուշենի յուբկա չի թողում։ Տաթևը մեղ կա սրա ձեռնում։ Աստորեն դու ես էլի, հա, ապեր ջան։ Ապեր ճիշտ ասած չեմ հասկանում ինչի մասին եք խոսում։ Ցավը տանեմ։ Այսօրվանից դու մեր աղբերն ես։ Այսօրվանից քո սաղ պրոբլեմները մեր պրոբլեմներն են։ Այսօրվանից քո սխալը իմ սխալն է, քո ճիշտը իմ ճիշտն է, քո հորքուրը ապեր իմ հորքուրն է։ Արսեն, այսօր մենք պետք է հաստատենք մեր աղբերությունը, մեր ավերժական աղբերությունը, որ մեր խոսքերը մեր կապարանոց չհնչի։ Ճշտի օրթող աղբեր։ Խնդրում եմ էլի դու մյուս անգամ էլ շնապս մի խմի։
Մի պարս ճակատի ջատագով։ Ինչի՞ ամ։ Որովհետև մեր կա պարանոց, ջատագով, անբռնազբոս, անջրպետ։ Ունեց բարերս օգտագործում, որ նահանջ տարին մեկ ենք լսում, այո։ Չմոռանանք ինչի համար ենք հավաքվել։ Ինչ էի ասում։ Ասում էր պիտի հաստատենք մեր հավերժական ախպերությունը։ Իսկ դու գիտես ոնց են հաստատում հավերժական ախպերությունը։ Հեսա կիմանաս։ Ախպերս մի հատ այդ բարի վրա ինչքան 40-նանց գրադուսով ոնչելից խմիչքա առաքիստ է ու մի քիչ էլ արաղացրու։ Արաղ։ Ախպերս քնով գագասը։ Ալա ոչինչ իրարդ կգնանք։ Ուր հրաշ ջան։ Քրոջս տուն ինչ-որ պրոբլեմներ ունի։ Հրաշ ջան կլինի ես չգամ էլի։ Ախպերս հենց նոր պայմանավորվեցինք, չէ՞։ Որ իմ պրոբլեմները քո պրոբլեմներն են։ Նենց որ իմ քրոջ պրոբլեմները քո քրոջ պրոբլեմներն են։ Գնաց։ Ապեր ջան, մեր գագաս ախպերը լավ խմած քնած է։ Թո տենց մնա միջև էսա հետ գանք։ Մեկ էլ կնայես չմրսի, վրան ադյալ կգցես։ Ոնց կասես հրաշ ջան։ Արսենն է SMS գրել։ Ֆելո տնից փախեք, ես ու հրաչը գալիս ենք։ Այս հաստատ աղջիկների զակազն է։ Ես թվում զանգել են Արսենին, ասել են Արսեն ջան խնդրում ենք, էլ մի բան սարքի տղերքը թող դորը բացեն։ Ես թվում է SMS-ին պետք է ռուսերենով պատասխանել։ Գրի։ Պաշոլ։ Կչորտու։ Արսենն է։ Արս։ Էդ ինչեր ես գրում։ Մամ ջան, ես մեր հրաչի հետ եմ գնում եմ իր քրոջ տուն։ Կարող եմ ուշ գամ։ Եղա, բան է, ցավը տանեմ, դե շատ չուշանաս։ Մամ, որս արև ուրիշ մարդու հետ չեմ։ Հենա ձենը լսի։ Մորքուր ջան, հանգիստ եղի, մեր հետո ցավը։ Մուշեղ, Արսենն ու հրաչը գալիս են տուն, Մուշեղ, ինչ վեր փախան։ Արսենն ու հրաչի իրար հետ ինչ կապ ունեն, ինչ ես խոսում։ Մուշեղ, Արսենը ասեց, որ հրաչի հետ գալիս է, ես շատ իմանամ ինչ կապ ունեն, Մուշեղ։ Ինչ ես անում, Բացեմ, բացի շուտ արագացու, իսկ Ինչ եղե քուրս, ով է ձեզ անհանգստացրել։ Հրաչ ջան, ուղղակի մեկը 15 րոպե մեկ դուրը ծեծում փախնում էր, մենք էլ վախեցել էինք։ Վերջի անգամ երբ է ծեծե դուրը այդ ողորմացիկը։ Վերջի անգամ 5 րոպե առաջ։ Էտա, հլը մի 10 րոպե ունենք, կարանք մի բաժակ բան խմենք։ Հա, իմիջայլոց ծանոթացեք, Արսենն է, իմ լավ ընկերը։ Քո լավ ընկերը։ Հա, իմ ընկերն է, այսօր ինքն է ինձ քաղմասից ազատել։ Շատ հաճելի է, Արսեն։ Լիկա։ Արսեն։ Տաթև։ Հələ ճապար։ Արսեն։ Շատ հաճելի է, առաջարից սաղը տակ։ Ալո, ֆելո եկեք։ Չէ, չի գնացել ստեղա, բայց նենց խմացա կապելա ինձ պոկ չի գալիս։ Եկեք պոկեք սրան մի հատ։ Տամոռ ջան, շատ շնորհակալություն ընդունելության համար։ Խնդրեմ Մուշեղ ջան, ինչի համար ես ներողություն խնդրում։ Երբ ուզում եք եկեք, ես միշտ արդում եմ, միշտ։ Մուշո դուրը փակա։ Դու բանալի ունես։ Չէ, սպասի ծեցենք թող բացի։
Դուրներ ապեր։ Չէ, հրաշան, քեզ թված։ Չեսի հաստատ դուրներ։ Հեսա մենք կպարզենք ով այդ ողորմածիկը։ Չէ, հրաշան։ Եսի ողորմածիկ չի։ Եսի ողորմածիկներ են։ Արա, հետո կվոր դրան վրա եք ձեր բարձստում։ Ալո, բարև ես, ես շտապօգնություն ես, հա? Խնդրում եմ, էլի մի հատ կանչ գրանցեք։ Մենակ արագ, ծանր մարմնական վնասվածքներ։ Լավ խնդրում եմ, արագացեք։ Եթե ուշանակ ստիպված կլինեմ սքո ծառայություն կանչեմ։ Լավ, խնդրում եմ։ Հորքուր։ Ինչ եղել, ինչ ես լացում։ Մուշեղի համար ես լացում։ Այդ ինչ ա եղել։ Ոնց, մուշեղի քեզ խփել ա։ Գիտես ես քեզ ինչ տանում մուշեղ։ Դու քանի գլխանի ես որ հորքուրին ես խփել։ Դոնջան, նա ձեռներդ քաշի։ Քաշի հա ձեռներդ։ Դու գոնե գիտես որ բեսպիցի որ դիակի հետ ես խոսում։ Այդ ես չեմ է Տամարային խփել։ Այդ Տամարայի տան հոսանքն է ինձ խփել։ Այսինքն Տամարան ինձ կանչում է հերթական անգամ իր տան լամպուշկեն փոխելու։ Բարձրանում եմ որ փոխեմ, ու այնքան անջատված է ինքը որ լույսը չի անջատում, ու տոկը ինձ խփում չափալախում է պոլին։ Այդ էս բաներ, Տիգրան ջան, միջև հիմա իր անուշադրության պատճառով մեջիցս հոսանքը չի հելնում։ Ծափ եմ տալի, կայծա տալի։ Գլուխս քորում եմ, խանձվում է մազերս։ Դարել եմ էլեկտրոնիկը։ Մուշեղ դու գոնե գիտես թե հորքուրը քո համար ինչքան արցունքա թափել։ Հեսա տակի հարևանի տանը սկսելու է ջուր կաթել։ Մի խոսքով ինչ ուզում ես արա այսօր հորքուրի սիրտը դու պիտի շահես։ Թե չէ ես ու դու լուրջ խնդիրներ կունենանք։ Տիգրան ջան, ու ոնց եմ շահելու քո հորքուրի սիրտը։ Նվեր առ մի հատ։ Հեշտ է ասելը, նվեր առ։ Պետք է փող ունենամ, որ նվեր առնեմ, Տիգրան ջան։ Լավ մուշեղ, ես կառնեմ ու քո անունից կփոխանցեմ հորքուրին այդ նվերը։ Բայց եթե նման դեպք մի անգամ էլ կրկնվեց, ես ծաղկերը սասկարեմ քո Ասել մի բան արա, վլո խեղդվում ա։ Լիկա։ Ֆելո։ Ես ինչ եք անում։ Ինչ պիտի անենք Արսեն։ Ֆելոյի ծնունդն եք նշում։ Հենց նոր Ֆելոն նորից ծնվեց։ Նաուշնիկները թանի։ Շատ ենք սիրում։ Ուղղակի մեր կռիվների պատճառը ստրեսն է։ Ճիշտ ասում տեթե։ Տիկին կա, մարաջան։ Չէ, դժվարությունները շատ են, Տիկին Տամարա։ Ուսմա վարձա, տան վարձա, կոմունալներ, գազի վարձը էս վերջերս այնքան շատ է լինում, որ ուզում եմ գազի մարդուն բռնաբարության հոդվածով դատի տամ։ Այդ չեմ խոսում այն մասին, որ ինչ ամուսնացել ենք երեխա ունենալու փոխարեն ապարիկա որ ունենում ենք, Տիկին Տամարա։ Ես ձեզ հասկացա, երեխեք ջան։ Եվ ամենակարևորը հասկացա, թե ինչ պիտի անենք։ Այստեղ սպասեք, հիմա գալիս եմ։ Մի րոպե։ Դες ինչ ես խոսում, ինչ ապարիկ, ինչ գազ, ինչ բռնաբարություն, ինչ երեխա։ Դες լավ կանեք դու հորիներ։ Բարի օր, քուրս։ Բա որտեղ ես։ Տանն եմ, հրաժ ջան, դու որտեղ ես։ Սրճարանում եմ, Սավոտ տանեմ, բա դու որտեղ ես։
Տանն եմ, հրաչ։ Քուրս։ Հոպարը քեզ փող ավարկել, ասի քեզ տենամ տամ։ Վայ, շատ լավ է։ Իսկ ինչքան է։ Ապեր։ Ես իմ հաշիվ իշքան, հա։ 9200 դրամ հրաշ ջան։ Դի դոլարով իշքան անում։ $20 էլի։ Քուրս, $1000-ից հանած $20 ի՞նչ է։ $980։ Այ ապրես, այ տոշնի այդքան փող ավարկել հոպարը։ Դե տունը եղի, ես հեսա կգամ կտամ այդ փողը։ Չէ, հրաչ, մի արի, ես հիմա հագնում եմ ու գամ սրճարան, դու ինձ այդտեղ սպասի, հա։ Լավ, ցավոտ տանեմ, դե ես մի կտոր հաց ուտեմ, մինչև գազ հասնես։ Հրաչ ջան, ես բումաժնիկս մոռացել եմ տունը, հետ եմ գնում, վեկալ եմ գամ։ Դու տեղի ես հեսա կգամ։ Լավ, քուրս։ Դե ես մի երկու հատ էլ մառաժնի ուտեմ, մինչև գազ հասնես։ Ապե, ինձ մի երկու հատ էլ էլի ես անի իմ առոժնիներից բեր։ Անի օչին վկուսնի է, ծավոտ տա։ Նման գրգռիչների, ինչպես նաև խոսքային ներշնչումների ազդեցության տակ։ Եվ հիպնոսի խորացման ընթացքում ավելի ուժեղանում է մարդու ներշնչողականություն, այդ իսկ պատճառով տեղի ունենում հոգեբանական խորը փոփոխություններ։ Արբո։ Ասա։ Մերժելա։ Վիկա, հասկանում ես մերժելա։ Մարդուն նման ագրեսիվ վիճակից կարելի ազատել հիպնոսի միջոցով։ Կներեք ինչպես էր ձեր եղբորաննը։ Հրաչ։ Հրաչ, հիմա ես կհաշվեմ մինչև 1-ից 3-ը, դու կբացես աչքերդ և հոգին կխաղաղվի։ 1, 2, 3։ Բարև քուրս։ Ոնց ես։ Լավ եմ, հրաչ ջան, դու ոնց ես։ Լավ, քուրս։ Բա իրանք ովքեր են։ Իրանք ինքը տիկին Մարգարիտան է։ Ինքն էլ։ Սա Ֆելիքսն է, Լիկայի ամուսինը։ Շատ հաճելի աղբեր ես։ Ես գնամ, քուրս։ Գնամ ճնճղուկներին կերակրեմ։ Այդ անօգնական թրջուններին մեկը պիտի գերակրի նրանց, թե ոչ։ Հաջողություն։ Շատ հաճելի էր։ Տիկին Մարգարիտա, իսկ հրաչը երբ դուրս կգա հիպնոսից։ 10 րոպեից։ Լավ է, ես կհասցնեմ փախնել։ Չի գնացել ստեղա, բայց ինձ խամացա կապելա ինձ օգ չի գալիս։ Եկեք փոքեք սրան մի հատ։ Տամորա ջան, շատ շնորհակալություն ընդունելության համար։ Խնդրեմ ուշեղ ջան, ինչի համար ես ներողություն խնդրում։ Երբ ուզում եք եկեք, ես միշտ արդում եմ, միշտ։ Մուշո դուրը փակա։ Դու բանալի ունես։ Չէ, սպասեցեք թող բացի։ Ես դուրներ ապեր։ Չէ, հրաշ ջան, քեզ թված։ Չեսի հաստատ դուրներ։
Հեսա մենք կպարզենք ով այդ ողորմածիկը։ Չէ, Վերայս ջան։ Էսի ողորմածիկ չի։ Էսի ողորմածիկներ են։ Արա, էդ ում կվոր դրան վրա եք ձեր բարձստում։ Ալո, բարև ձեզ։ Այս շտապակցություն ես, հա։ Խնդրում եմ, էլի մի հատ կանչ գրանցեք։ Մենակ արագ։ Ծանր մարմնական վնասվածքներ։ Խնդրում եմ, արագացեք։ Եթե ուշանակ ստիպված կլինեմ սքո ծառայություն կանչեմ։ Լավ, խնդրում եմ։ Հորքուր։ Ինչ եղել, ինչ ես լացում։ Մուշեղի համար ես լացում։ Այդ ինչ եղել։ Ոնց, մուշեղի քեզ խփել, հա։ Գիտես ես քեզ ինչ տանում մուշեղ։ Դու քանի գլխանի ես որ հորքուրին ես խփել։ Դոն ջան, նա ձեռներդ քաշի։ Քաշի հա ձեռներդ։ Դու գոնե գիտես որ բեսպիցի որ դիակի հետ ես խոսում։ Այդ ես չեմ է Տամարային խփել։ Այդ Տամարայի տան հոսանքն է ինձ խփել։ Այսինքն Տամարան ինձ կանչում է հերթական անգամ իր տան լամպուշկեն փոխելու։ Բարձրանում եմ որ փոխեմ, ու այնքան անջատված է ինքը որ լույսը չի անջատում, ու տոկը ինձ խփում չափալախում է պոլին։ Այդ էս բաներ, Տիգրան ջան, միջև հիմա իր անուշադրության պատճառով մեջիցս հոսանքը չի հելնում։ Ծափ եմ տալի, կայծա տալի։ Գլուխս քորում եմ, խանձվում է մազերես։ Տարել եմ էլեկտրոնիկը։ Մուշեղ դու գոնե գիտես թե հորքուրը քո համար ինչքան արցունքա թափել։ Հեսա տակի հարևանի տանը սկսելու է ջուր կաթել։ Մի խոսքով ինչ ուզում ես արա այսօր հորքուրի սիրտը դու պիտի շահես։ Թե չէ ես ու դու լուրջ խնդիրներ կունենանք։ Տիգրան ջան, ու ոնց եմ շահելու քո հորքուրի սիրտը։ Նվեր առ մի հատ։ Հեշտ է ասելը, նվեր առ։ Պետք է փող ունենամ, որ նվեր առնեմ, Տիգրան ջան։ Լավ մուշեղ, ես կառնեմ ու քո անունից կփոխանցեմ հորքուրին այդ նվերը։ Բայց եթե նման դեպք մի անգամ էլ կրկնվեց, ես ծաղկելիս ասեմ։ Ասել մի բան արա, ֆելո խեղդվում է։ Լիկա։ Ֆելո։ Ես ինչ եք անում։ Ինչ պիտի անենք Արսեն։ Ֆելոյի ծնունդն ենք նշում։ Հենց նոր ֆելոն նորից ծնվեց։ Նաուշնիկները թանի։ Շատ ենք սիրում։ Ուղղակի մեր կռիվների պատճառը ստրեսն է։ Ճիշտ ասում թեթև։ Տիկին կա, մարաջան։ Չէ, դժվարությունները շատ են, Տիկին Տամարա։ Ուսմա վարձա, տան վարձա, կոմունալներա, գազի վարձը ես վերջերս այնքան շատ է լինում, որ ուզում եմ գազի մարդուն բռնաբարության հոդվածով դատի տամ։ Այդ չեմ խոսում այն մասին, որ ինչ ամուսնացել ենք երեխա ունենալու փոխարեն ապարիկա որ ունենում ենք, Տիկին Տամարա։ Ես ձեզ հասկացա, երեխեք ջան։ Եվ ամենակարևորը հասկացա, թե ինչ պիտի անենք։ Այստեղ սպասեք, հիմա գալիս եմ։ Մի րոպե։ Դες ինչ ես խոսում, ինչ ապարիկ, ինչ գազ, ինչ բռնաբարություն, ինչ երեխա։ Դες լավ կարայք դու հորիներ։ Բարի օր, քուրս։ Բա որտեղ ես։ Տանն եմ, հրաչ ջան, դու որտեղ ես։ Սրճարանում եմ, սավը տանեմ, բա դու որտեղ ես։ Տանն եմ, հրաչ։ Ոստիկանների ձեռնարկած օպերատիվ միջոցառումների շնորհիվ կասկածյալը բութ իմ ընկերը բերման է ենթարկվել մոտակա ոստիկանության բաժանմունք։ Ացիպեր վապրոսը։
Կարում ենք մի բան անենք, մեր աղբորը ազատենք։ Բայց Գագազ ջան, ես չեմ կարող ազատեմ։ Դու չես կարա, բայց պապայի տնկերները կարան։ Ջին չունենք, տոնիկ կխմես, ջան։ Հյուրասիրում ես։ Ես կհյուրասիրեմ։ Եթե դեմ չես։ Իհարկե դեմ չեմ։ Իսկ ո՞նց ես նախընտրում տոնիկը։ Նկատի ունեմ ստեղ թե Ծաղկաձորում։ Իսկ վաղ երեկոն հետ կգանք։ Իհարկե։ Ուշադիր գտնես։ Լույս շեֆ ինչ ես նայում։ Սաղ յուբկեքը բռնում է։ Այդ պրապուշենի յուբկա չի թողում։ Տաթևը մեղ կա սրա ձեռնում։ Աստորեն դու ես էլի, հա, ապեր ջան։ Ապեր ճիշտ ասած չեմ հասկանում ինչի մասին եք խոսում։ Ցավոտ տանեմ։ Այսօրվանից դու մեր աղբերն ես։ Այսօրվանից քո սաղ պրոբլեմները մեր պրոբլեմներն են։ Այսօրվանից քո սխալը իմ սխալն է, քո ճիշտը իմ ճիշտն է, քո հորքուրը ապեր իմ հորքուրն է։ Արսեն, այսօր մենք պետք է հաստատենք մեր աղբերությունը, մեր ավերժական աղբերությունը, որ մեր խոսքերը մեր կապարանոց չհնչի։ Ճշտի օրթաղ աղբեր։ Խնդրում եմ էլի դու մյուս անգամ էլ շնապս մի խմի։ Մի պարս ճակատի ջատագով, ինչի ան։ Որովհետև մեր կապարանոց, ջատագով, անբռնազբոս, անջրպետ, ունեց բառերս օգտագործում, որ նահանջ տարին մեկ ենք լսում այո։ Չմոռանանք ինչի համար ենք հավաքվել։ Ինչ էի ասում։ Ասում էր պիտի հաստատենք մեր հավերժական աղբերությունը։ Ճիշտ է։ Իսկ դու գիտես ոնց են հաստատում հավերժական աղբերությունը։ Հեսա կիմանաս։ Աղբերս մի հատ այդ բարի վրա ինչքան 40-նանց գրադուսով ոգելից խմիչքա առաքիստ է ու մի քիչ էլ արաղացրու։ Արաղ։ Աղբերս քնով Գագասը։ Ալա ոչինչ իրարդ կգնանք։ Ուր հրաշ ջան։ Քրոջս տուն ինչ-որ պրոբլեմներ ունի։ Հրաշ ջան կլինի ես չգամ էլի։ Աղբերս հենց նոր պայմանավորվեցինք, չէ՞։ Որ իմ պրոբլեմները քո պրոբլեմներն են։ Նենց որ իմ քրոջ պրոբլեմները քո քրոջ պրոբլեմներն են։ Գնաց։ Ապեր ջան, մեր Գագաս աղբերը լավ խմած քնած է։ Թո տենց մնա միջև էսա հետ գանք։ Մեկ էլ կնայես չմրսի, վրան ադյալ կգցես։ Ոնց կասես հրաշ ջան։ Գնաց։ Արսենն է SMS գրել։ Ֆելո տնից փախեք, ես ու հրաչը գալիս ենք։ Այս հաստատ աղջիկների զակազն է։ Ես թվում է զանգել են Արսենին, ասել են Արսեն ջան խնդրում ենք, էլ մի բան սարքի տղերքը թող դորը բացեն։ Ես թվում է SMS-ին պետք է ռուսերենով պատասխանել։ Գրի։ Պաշոլ։ Կչորտու։ Արսենն է։ Արս։ Էդ ինչեր ես գրում։ Մամ ջան, ես մեր հրաչի հետ եմ գնում եմ իր քրոջ տուն։ Կարող եմ ուշքա։ Եղավ, բալե, ցավը տանեմ, դե շատ չուշանաս։ Մամ, օրս արև ուրիշ մարդու հետ չեմ։ Հենա ձենը լսի։ Մորքուր ջան, հանգիստ եղի, մեր հետո ցավը։ Մուշեղ, Արսենն ու հրաչը գալիս են տուն, Մուշեղ։ Ինչ վեր փախան։ Արսենն ու հրաչի իրար հետ ինչ կապ ունեն, ինչ ես խոսում։ Մուշեղ, Արսենը ասեց, որ հրաչի հետ գալիս է, ես շատ իմանամ ինչ կապ ունեմ, Մուշեղ։ Ինչ ես անում։ Բացեմ, բացի շուտ, շուտ։ Ինչ եղե քուրս, ով ա ձեզ անհանգստացրել։ Հրաչ ջան, ուղղակի
ուղղակի մեկը 15 րոպե մեկ դուրը ծեծում փախնում էր, մենք էլ վախեցել էինք։ Վերջի անգամ երբ ածեց է դուրը այդ ողորմացիկը։ Վերջի անգամ 5 րոպե առաջ։ Էտա, հլը մի 10 րոպե ունենք, կարանք մի բաժակ բանխնենք։ Հա, իմիջայլոս ծանոթացեք, Արսենն է, իմ լավ ընկերը։ Քո լավ ընկերը։ Հա, իմ ընկերն է, այսօր ինքն է ինձ քաղմասից ազատ է։ Շատ հաճելի է, Արսեն։ Լիկա։ Արսեն։ Տաթև։ Հələ ճապար։ Արսեն։ Շատ հաճելի է, առաջարից սաղը տակ։ Ալո, ֆելո եկեք։ Մտածի մուշեղը, մտածի։ Մուշեղ, մնաց 5 ժամ։ 5 ժամից պետքա ստիպված ելնես լսել Տամարայի զառանցանքները ֆիլարմոնիկի նվագակցությամբ։ Իսկ որ չգնամ, շնայց ուր չգնամ։ Չգնամ Տամարան նեղանալու է, դու դրա մասին Տիգրանը իմանա գաս ինչի ես նեղացրի, ասեմ լավ եմ արել, լեզվին տա չափալախեմ գնա հորը ասի, հերը ախրանիկներին ուղարկի գալ, գլուխս ուտեն էշնահատա կլնեմ։ Չէ, մուշեղ, ուրիշ բան է պետք մտածել։ Ինչ անենք։ Բարև Վրասյան։ Բարև քուրս։ Այս բաուրը Անին։ Անին։ Տա-դա-դա-դա։ Դու իմացար տազանգերույնն եմ անա Անի, հա։ Ինչ միամիտն ես քուրս, հա։ Բարև Հրաչ ջան, ո՞նց ես։ Բարև Տաթևիկ ջան, լավ, դու ո՞նց ես։ Լավ Հրաչ ջան, դու ո՞նց ես։ Լավ, Տաթևիկ ջան, դու ո՞նց ես։ Լավ Հրաչ ջան, դու ո՞նց ես։ Ով է։ Ով է։ Էս կոստյումի տերը ուր է։ Հրաչ ջան, այդ կոստյումը Տաթևինն է, թե Տաթև։ Հա։ Իմն է Հրաչ ջան։ Ուղղակի տնօրինությունը սրճարանի պարտադրել է, որ բոլորս կոստյումով ենք գալ։ Բոլորը։ Հաստատ։ 100%։ Լավ։ Դե ուրեմն սենց ենք անում։ Դու հիմա այս կոստյումը հագնում ես, ու մենք երկուսով գնում ենք ձեր սրճարան։ Ես քո տնօրենի հետ մի երկու բան ունեմ խոսալ։ Լավ Հրաչ ջան, ով ես եկել, նստի սուրճ կխմեք, հետո կգնաք։ Չէ, քուրս, ժամանակ չունեմ։ Ես միջև մտնեմ մի հատ զուգարան արագի մեջ ցայվեմ հելնեմ։ Այս կոստյումը հագած ինձ սպասես։ Լավ, Տաթևիկ ջան։ Հրաչ զուգարան չմտնես։ Ինչի։ Որովհետև չես հասցնի, ես արագ եմ հագնվում։ Հասցնը։ Ես էլ եմ արագ հագնվում։ Այ հիմա ես հասկացա, թե դու ինչի չէիր ուզում, որ ես մտնեի զուգարան։ Քեզ ինչ եղավ։ Ինչը կբացատրես։ Ուզում ես սաղ աշխալով մեկ ինձ խայտարական ես։ Պատվից հետ ես խաղում։ Ուզում ես սաղ տղեկ ասեմ, որ Հրաչի քուրը տենց հա, որ Հրաչի քուրը տենց հա։ Հա տենց։ Հրաչ ես պատմությունը սկսել 6 ամիս առաջ։ Ու ես ու Տաթևը ամեն կերպ փորձում ենք քեզ անից թաքցնել։ Բայց ես գիտեի, որ մի օր բացահայտվելու է։ Ստոպ։ Ուզում ես ասես, ես 6 ամիսա լվացք չեկար, է։ Ինչ լվացք։ Են ջակուզիի մեջի իմ բոյի լվացքը։ Ուրս մեծ աղջիկ ես, լվացքի մեքենան էլ ունես։ Ուզում ես ինձ խայտարական ես,
Բա որ ընկերներիս հետ գայի ձերտում ու իրար հետ մտնեինք զուգարան։ Սրաշ ջան, խոսք եմ տալիս այսօր անպայման կանեմ այդ լվացքը։ Չմոռանաս։ Կներես Տաթևիկ ջան, քո վրա չեմ խնդրում։ Մարդ գնացինք։ Եվա ջան, ինչ շոր է հագել։ Կաշվիտ Բաչկոնովա։ Լավ, բա անունը ոնց է։ Գագաս։ Գագաս։ Զղկում։ Լավ, Եվա ջան, մենք իրար տեսանք, դե կխոսանք, հա։ Ինչ ես ուզում արա իմ քարերից։ Գագաս ջան, ես չգիտեի, որ Եվան էլ է քո քուրը։ Նստի։ Լավ է, նոր եմ ազատվել։ Ոնց թե Տաթևն է հագել։ Համուշեղ դե հիմա տեն ստացվեց։ Հրաչը տեսավ կոստյումը, հարցրեց ումն է, Տաթևն էլ ստիպված ասեց, որ իրանն է։ Ու որպեսզի Հրաչը հավատա, Տաթևը կոստյումը հագավ ու գնաց սրճարան։ Ինչ ասեմ։ Դե որ տենց է, ուրեմն Տաթևի ցավը տանեմ։ Տաթևին չվիրավորես, մուշե։ Բայց ես Տաթևին չեմ վիրավորում։ Ես ուղղակի ասում եմ Տաթևի ցավը տանեմ։ Դե որ տենց, հա? Ես էլ քո ցավը տանեմ, մուշե։ Դե գիտես չեմ հասկանում ինչա քողարկված քո ցավը տանեմի տակ։ Եվա ջան, ինչ շոր է հագել։ Կաշվիտ Բաչկոնովա։ Ցիս, ես ու Եվան կարանք շփվենք իրար հետ։ Կարակ շփվեք։ Բայց նայի մի օր տաղերքը ինձնից չհարցնան, թե քո դիակը որտեղ եմ թաղել։ Մուշեղ։ Օտոմոր ջան, հեսա արագ սուրճը խմեմ ու դուրս գանք։ Չէ, Մուշեղ ջան, մենք համերգին չենք գնում։ Ոնց չեմ գնում։ Հա, չենք գնում, որովհետև մի աննորմալ տերորիստ զանգահարել է ֆիլարմոնիկ եւ ասել է, որ այնտեղ ռումբ է տեղադրված։ Ու այդպես որոշեցի չգնանք։ Վայ, ես ինչ վատ բան ասեցիր Տամարա ջան։ Այս էլ տրամադրվել էի, որ գնայինք։ Տաթևիկն էլ կոստյումը բերել է։ Ափսոս, շատ ափսոս։ Ոչինչ, Մուշեղ ջան, ոչինչ։ Մենք արվեստի պակասը ուրիշ կերպ կլրացնենք։ Ոնց։ Երբ որ վերադառնում եք գեղեցկության սրահից, ճանապարհին 2 կինոյի տոմս գնացի, այնպես որ մենք գնում ենք կինո։ Ախր ես ուղղակի Ինչ կինո է։ Մոխրագույնի 50 երանգները։ Իսկ ինչ ժանրի կինո է, Տամարա ջան։ Մուշեղ ջան, ֆանտաստիկ կինո է, ֆանտաստիկ։ Մեր տոմսերը վերջին կարգում են, այնպես որ պատրաստվիր։ Դե առաջին կարգում տոմս չկար։ Լավ, ես գնամ հագնեմ եմ, դու էլ պատրաստվիր գնամ։ Ֆանտաստիկ, հա։ Այդ քո համար է ֆանտաստիկ ժանրի այդ կինոն։ Իմ համար սարսափ է։ Ոչինչ, Տամարա։ Ես գիտեմ ոնց են պաշտպանվում սարսափի մեջի վամպիրներից։ Սխտորը վամպիրների դեմ է։ Քուրս բարի օր, ոնց ես։ Լավ եմ, Հրաչ ջան, դու ոնց ես։ Քաղմասում եմ, քուրս, դու ոնց ես։ Ոնց, ինչ եմ արես քաղմասում։ Մարդ եմ ծեծել։ Մարմնական վնասվածք, բութ գործիքով։ Այսինքն բեյսբոլի բիտայով ես ծեծել։ Չէ, քուրս, գլխով։
արի նստեմ։ Բա ինչ ես անելու հրաչ։ Չգիտեմ, ցավը տանեմ։ Բայց որ պապան զանգի չասես, որ ինձ բռնել են։ Խափի ասա ձերյանն եմ միջև ազատվեմ։ Հրաչ 2 տարի խափ է։ Ախ, լավ կորս, միլիցեք ուզում են հերովցը ձեռիցս վերցնեն, չեմ տալիս, բայց ինչքան չեմ տալիս, այնքան ավելի շատ ու պոշկ ես ցավում։ Ախ, խաբրա լիգը զանգեմ։ Ինչ ա եղել։ Հրաչին են բռնել, կարող 2 տարի նստել։ Թագա ժառանգ, ես դու ես։ Ասեք այոքն է, ցավը տանեմ։ Լավ, Ռուբեն ջան։ Ցաներ չէր։ Ահա։ Ես ոնց որ գուշակում եմ ում համար, հա։ Կարող ես մեզ այսօր առաջարկություն անես Տաթևին։ Լավ է գուշակեցի, Ռուբեն։ Շեֆ ջան, ինձ տես միաշկով մինա է, գիտես ես ինչ գուշակ են։ Դաժե այն ժամանակ, որ Նաստրադամուսը գուշակում էր երկրորդ համաշխարհային պատերազմի մասին, ես այսքան երեխա էի գիտեի դրա մասին։ Դե որ տենց է գուշակ ջեմ, կարող է գուշակես Տաթևիկը ինձ կմերժի, թե չէ։ Խնդիր չունես, ցավը տանեմ։ Շեֆ ջան, 2 տարբերակ կա։ Կամ Տաթևիկը ասելու է, հա, կամ էլ մերժելու է։ Երրորդ տարբերակ չկա։ Ռուբեն ջան, սխալ գուշակեցիր։ Չի կարա Տաթևիկը ինձ մերժի։ Իսկ եթե մերժի էլ, ինչ պետքա կանեմ, ինչքան գումար պետքա կծախսեմ, որ ինքը իմը լինի։ Ես գնում եմ իմ սենյակ, որ Տաթևիկը գա, կկանչես երբ։ Սրանն է, որ ուզում եմ Տաթևիկի սիրտը փողով առնի։ Կարող է գիտես մսի պասաժ եսեք, յարա։ Մի քիչ թոքու ջիգեր չկտրտենք հետը։ Ասա։ Որ ինգերոս հետ եմ։ Մոտից փողը չի երիք ասում, էլի հաշվի փակեմ։ Կլինի սկաուտից թողեմ մոտդ։ Ինգերոս ճանապարհեմ, հետո գնամ տուն փողի մյուս կեսն եմ։ Կլինի։ Ալո, Զղկում, հա գագաս ջան, դու ոնց ես։ այդ կախված է քո պատասխանից, Արսեն։ Այսինքն Այսինքն ես քեզ հիմա պիտի հարց տամ, ու այդ հարցին տված քո պատասխանից է կախված, թե ոնց եմ։ Ուշադրություն։ Իսկ այժմ հարցը։ Երիտասարդը, ով հանդիսանում է իմ ընկերը, բուտ գործիքով մարմնական վնասվածքներ է հասցրել ոմն քաղաքացուն ու դիմել փախուստի։ լավ, բա անունը ոնց է։ Գագաս։ Գագաս։ Զղկում։ Լավ, Եվա ջան, մենք իրար տեսանք, դե կխոսանք, հա։ Ինչ ես ուզում արա իմ քարերից։ Գագա ջան, ես չգիտեի, որ Եվան էլա քո քուրը, նստի։ Լավ է, նոր եմ ազատվել։ Դե մի ամիս չկա։ Արսեն, Եվան իմ տրայորնի քուրն է։ Շատ քիչ ենք իրար տենում, համարյա թաղումից թաղում, բայց նա ինենց չանես հաջորդը քո թաղման ժամանակ տենանք իրար։ Մեկ էլ մի բան, եթե հանկարծ իմացել եմ, այդ աղջկա գլխից մազա պակաս է, քո մեջքից ոտեր ա պակասելու։ Ինչ-որ բան կցանկանաք։ Երկու հատ մառոժնի բեմ։ Խնդրեմ, սա էլ ձեր պաղպաղակները։ Հարի ես քեզ ասում եմ գնա մառոժնի բեր, դու գնում պաղպաղակ ես բերում։ Լավ, հասկացա։ Խնդրեմ, սա էլ ձեր մառոժնիները։ Այս է ուրիշ բան։ Այս հրաշն ինչ է անում ստեղ։
Բա ասում ես սա աշխատողները պետք է կոստյումով լնեն։ Բա այն բարմենչիկը ինչի է բաբուշկա։ Հրաչան բացի իրանից էլի։ Ռուբաչկից բռնվել ենք փախներն անիմաստը։ Բարի օր։ Ուրա ձեր տնօրեն Աբերջան։ Ստեղ չի, հրաշ ջան։ Բա ուրա գնացել քաղաքից դուրս, հա։ Երկրից դուրս է գնացել, հրաշ ջան։ Ուրեմն լսի քեզ ինչ եմ ասում, Աբեր։ Այսօրվանից Տաթևիկը պետք է կոստյում չհագնի։ Պետք է փոխանցես ձեր տնօրենին։ Եղավ արա։ Եղավ, հրաշ ջան, անպայման։ Էս ինչ է։ Էս խմած հաճախորդ է։ Բա ինչի՞ չեք տանում միտեղ թափեք։ Տաթևիկ ջան, մենեջեր աղջիկ ես։ Սենց բաներին չես թույլ տալի։ Էսի կլիենտա փախցենում։ Հրաչան հեսա արտնալա դուրս հանեմ։ Սրան որ սպասես, էսի կարող է այսօր ստեղ ապրի։ Հեսա լավ, ես սրան կտանեմ կթափեմ։ Դու էլ գնա տուն այդ կոստյումը հակիցը տանի, թե չէ մարդիկ կտենան վրդ կխնդան։ Կոբրա չեմ խնդում, քուրս կներես։ Գրասը։ Ոնց է միացյալ մասիվներում ճշտի արտակարգ եւ լիազոր դեսպանը։ Ալա ցավը տանեմ, լավ է։ Երևանի կենտրոններում ճիշտ ապրելակերպի առաքիչ։ Ագեջան գզանգվենք ապրելս։ Որ պաշտոնական այցով մասիվները լնես, մեզ էլ երևա։ Անպայման ապրես, ես քանի օրը կարող է վեհը ժողովի գա։ Աջո ապր։ Գագաս ջան, բայց ինչ էր, ով էր։ Մեր ընկերն է։ Մեկ-մեկ բանման է բերում նեղ կյանք։ Հա, այսինքն Բերտ։ Չէ, Մերյան։ Բա լավ է ուսին գցածին ուր տարավ։ Ինչ իմանա, հրաչն է էլի։ Եվ հապատմում, թե ում որտեղ է թաղում։ Հի, կամանձի, ես ինչ ես անում ստեղ։ Գագաս, քիչ առաջ սրճարանից ինչ-որ մեկը զանգել է ֆիլհարմոնիկ ու ասել է, որ այնտեղ ռումբ կա տեղադրված։ Հետո։ Էլ ինչ հետո։ Այս սրճարանում քեզանից բացի ես ուրիշ ոչ մի կասկածելի դեմք չեմ տեսնում։ Պրինցիպի ես էլ չեմ տեսնում։ Բայց ես չեմ զանգել։ Գագաս, էլի ուզում ես ատկազով նստես։ Չէ, այդ ցավը տանեմ։ Նստելու թեմական նստենք, կակրաս լավ մաքուրոտ եմ շնչել։ Գագաս։ Բայց վերջը չասեց